Աստված օրհնի իմ սիրելի բարեկամ, իմ սիրելի դիտող։ Փառք Աստծո, սիրելի բարեկամներ, մենք նորից հրաշքները շարունակում են հաղորդաշարի տաղավարում ենք։ Սիրելի մեզ դիտողներ, այս հաղորդաշարը նպատակ ունի բժշկված մարդկանց վկայություններով օգնելու ձեզ, որպեսզի ձեր հավատքը բարձրանալով դուք էլ ունենաք ձեր հրաշքը եւ բժշկությունը։ Այսօր էլ ունենք բժշկված, որը կվկայի իր հրաշքի մասին։ Մնացեք մեզ հետ, քիչ անց կհանդիպենք։ Բարեկամներ, եւ հիմա սիրով ձեզ ենք ներկայացնում Աստծո տուն եկեղեցու զավակ ծառայող մեր սիրելի Արմինե Երիցյանին, որը իր կյանքում տեսել է բազմաթիվ բժշկության հրաշքներ, Աստծո հրաշքներ իր կյանքում։ Սիրելի Արմինե, ունեմ մի քանի հարց ուղղված ձեզ։ Նախ, ինչից եք բժշկվել։ Շնորհակալ եմ, որ այսօր ես տաղավարում եմ։ Ես բժշկվել եմ մի քանի տարբեր խնդիրներից, առաջին ու կարևոր իմ կյանքում բժշկությունը, որ կատարվեց, դա վահանաձև գեղձի ֆունկցիոնալ խախտումն է, երկար տարիներ բազմաթիվ բուժումներից, հետազոտություններից, անդադար բժշկական միջամտություններից հետո, ի վերջո հասկացան, որ սա ամուժելի խնդիր է, ու ես մի տեսակ հաշտվել եմ հիվանդության հետ, և տեսնում եմ Աստծո տանը կատարվող բժշկությունները, բյուրավոր իմ շուրջը, բայց ես չի պատկերացնում, որ իմ հերթը կհասնի, այո, ու փառք Աստծուն է կարողանալ օրը, ես նստած եմ դահլիճում, նկարագրեմ այդ պահը։ Բժշկությունը սկսվել է աղոթում, աղովի վերբերում, մի շարք հիվանդների համար, ու մի կինը բարձրացել բեմի, ու այս կինը ունի նույն խնդիրը, որը ես, ու երբ որ մեր հովիվը, Գրիգոր Սիմոնյանը, աղոթեց ես կնոջ համար, որ վահանաձև գեղձի համար եմ աղոթում, որ մեկը միշտ ազատվի ես խնդիրը, ես ճիշտ ասած այն հավատքով նստած չէի, որ հեսա ես կբժշկվեմ, բայց երբ որ լսեցի այդ խնդիրը, մի տեսակ իմ մեջ մի բան բարձրացավ, բա ես էլ բացտանը, ու ինչ որ մի զորության ամբ, կարծես քամու նման եկավ ինձ մոտ, սենց այցելվում էին, չեմ կարող կարագրել ինչ էր կատարվում։ Կարագրեք ավելի մանրամասն, մեր դիտողների համար պարզ լինի։ Կարծես անձրև էր, որ թափում էր իմ վրա, ու ես զգում էի, որ ես պարուրված եմ ինչ-որ ջեր ներկայության մեջ, հաստատ համոզված էի, որ գործ է կատարվում, բայց ինչ ես չէի հասկանում, ինչ։ Թվում է, թե ամեն բան անցավ, ծառայությունը վերջացավ, գնացինք տուն, ամեն բան մնաց ետևում, բայց հաջորդ առավոտ, երբ որ արթնացա, Սիրելի Արմինե, կներեք մեկ վարկյան, իսկ այդ գեղձը արտահայտված էր, երևում էր մեծ, բավականին մեծ, ես բաց հագնեի, հնարավոր չէր, որ մեկը չնկատեր, բոլորից հարցում էին, դա ի՞նչ է, դա ի՞նչ է, ու փառք Աստծո, երբ որ առավոտյան հայլում էր, չնայեցի, ես մոռացել էի, որ խնդիր ունեմ, պատահական նկատեցի, որ հարթա ու ոչինչ չկա, ու իմ համար ասում, հա, անակնկալ է, ինչ-որ սարը տա, ասում եմ ամուսնուսում, հատնայի, չկա, ու Աստծո առաջի հրաշքը սա էր իմ կյանքում, մեծ ավում, այո, սա հրաշք է, փառք Աստծուն, դրանից հետո ոտքիս հետ կապած խնդիր ունեի, բեյկերնի կիստա, որ ծնգի մեջ ջուրը հավաքվում, ես ընկել էի, ընկնելուց հետո բավականին մեծ քանակությամբ ջուր էր հավաքվել ծնգիս մեջ, որը կոչվում է բեյկերնի կիստա, երբ որ սոնոգրաֆի արեցինք, ինձ ասացին, հենց ես բարելով, գիգանտսկի ռազմեր ես, կայական չափսա էր, ու ասեց, գնում ես չես շարժվում, բացարձակ,
Ինչեր որ վիրահատություն ունենք։ Այսինքն ես ունեմ սոնոգրաֆիա, ես ունեմ փաստացի չափսեր անգամ գրված, քանի այդ ժամանակ ես եկա եկեղեցի, մոտեցա մեր հովին ու ծառայողների թիմին ու խնդրեցի, որ իմ համար ավոթեն։ Հովիվը ինձ ասեց, որ պետք է դու հավատաս այն բանին, որ սկսվել է այս բժշկությունը ոչ թե մենք ենք ուզեցել, ցանկացել, որ լինի, այս է Աստված սկսել է ու ինքը անում է, ինձ ասեց, դու պիտի հավատաս իմ ասածներին։ Ես սկսեցի հավատալ Աստծո մարդու Մարիամի խոսքին, ինքը ասեց, Տերը գիտի ամեն բան, ու ձեռքը դրեց, աղոթքի ժամանակ ձեռքը դրեց ինձ, ասեց, թող վիրահատություն չլինի ու թող, ասեց, այդ ջրերը անհայտանան։ Ամեն։ Ճիշտ ասած, մի քիչ ծարավանալ եմ, ուր պիտի գնան այդ ջրերը, չէ՞ որ մարդկորեն մտածում ես անհնար թող։ Հա, հետո շարունակավոր աղոթեցինք, որ գնամ բժշկի հրաշքը տեսնեմ։ Հաջորդ օրը ես պիտի անպայման գնայի բժշկի, որ հարցը տեսնենք, ինչ էր ասում բժիշկը։ Իսկ երբ քայլեցիք, փոփոխություն կար թե ոչ։ Տվյալ պահին ոչինչ չեմ հասկացել, բացարձակ ոչինչ։ Պարզապես հավատքս է գուցե աշխատել, ես կարծում եմ հավատքն է գործարարը։ Ինչն է կարևորը իր հավատքն է։ Ես կարծում եմ այստեղ հավատքը աշխատեց, որովհետև երբ որ նորը իմ ականջին խոսեց, ես հասկացի, որ իր ասածը ընդառնում եմ։ Սկսում եմ հավատալ իր ասածին, Աստծո։ Այվ որ գնացինք, բժիշկը նայեց ու ասեց, ջուր չկա, վիրահատություն չի լինել։ Նույն բժիշկը։ Նույն բժիշկը։ Ու զարմանք չկա։ Ու ճանաչված, մի խոսքով շատ ճանաչված բժիշկը, որ ասենք լավ մասնագետ, որ մի քանի տասնյակ նման գործեր անում, ինձ ես բան ասեց, զարմացած, որ ինչ է պետք։ Պարզապեսը ինչ է։ Այսինքն նա կրկնեց այն բառը, ինչ որ մեր հովիվը։ Այո, հենց այդ ինձ համոզեց, որ ես կարտալյան զուժված եմ, հա։ Ասաց, վիրահատություն չի լինելու, ջուր չկա, ինչ որ թեթևակի քսուկ, որ չեմ կարծում, որ ինչ որ բան կփոխի այս բարգային, ու փառք Աստծո, կատարյալ լավ է, բարձր չէ։ Այո, սա մեծ հրաշք է, մենք ուրախ ենք քո համար, սիրելի Արմինե, որովհետև դու ես զավակես։ 20 առաջ, 20 առաջ։ Եվ մեր ևս մեկ փոխարություն ունեմ ձեռքիս հետ կապված։ Մեկ տարի առաջ մայիս ամիսներ, այս սպին, որ երևում է, դրա տեղն է, Գիդրոմա է ինքը, ինչա ճարպագունդ։ Ինձ իմ սիրելի հարազատները համոզեցին, որ ապայման բժշկի միջամտություն, բայց մի գուցե ուրիշներին օգնում է, ինձ ամենայն դեպս բժշկական միջամտությունը չօգնեց տվյալ պարագայում։ Բայց ճիշտ է դիմել բժշկի։ Այո, իհարկե դիմեցինք, բայց իմացանք ինչը ու ինձ ասեցին, որ պետք է անպայման հեռացնենք, անպայման։ Համաձայնվեցի ու վիրահատություն եղավ, ինքը մեկ ժամ տևեց, ամենայն դեպս վիրահատվեցի ու թվում է, որ ամեն ինչ լավ անցավ։ Անցել է բավականին ամիսներ, ու այս վերքը չի պահվում, չի պահվում։ Ինձ ուղարկում են մի հիվանդանոցից մյուս հիվանդանոց, անգամ ավելավագույն մասնագետների մոտ, մի խոսքով գնալով ես բարդանում եմ։ Ինչ պատճառը չգիտեմ։ Չէ, չգիտեմ։ Ես եկեղեցի եմ գալիս, աղոթքների մասնակցում եմ, բայց ձեական փոփոխություն չի լինի, կարծես ունեցել թվում է, թե երևի հավատքն է մարդու, չգիտեմ պատճառը, պատասխանը որն է այստեղ, երևի հավատքն է, որ տկարանում ու չես կարող են պատկերացնել, որ այդ ոտքը բուժող Աստված։ Այո, նույն Աստված։ Վահանաձը գեղձը բուժող Աստվածը կարա մի ուրիշ հրաշք։ Այո, մտածում ենք մենք, քանի որ մարդ ենք, քանի կա բժիշկը, տեղը առաջի պայմանը մեր, հա, բազում ենք այստեղ, բայց սա ես հիմա հասկանում եմ, վիրավորանք Աստծո հանդեպ, որ առաջին Աստծոն պիտի վազայի, որտեղ մեր ապունքը Աստված է, որ ես թարմացնում բժշկում է մեր հավատքը, որտեղ դա մաշվում է, չէ ժամանակ, ամեն, այո, ու փառք Աստծուն, որ իսկապես ես իմ մարմնի վրա պես Աստծո հրաշքը ևս մեկ անգամ, ես Աստծուն ուխտ արեցի, որ ընծակ ունեմ, Տեր Աստված։
Եթե դու բժշկես, որ աստվածաշնչյան եմ։ Ամեն, չեմ աստվածաշնչն էլ ասում, ու երբ որ ես բավականին գումար վատնել էի բժիշկների և դեղերի և տարբեր նման բաների վրա, ու արդյունք չկա, ես իմ մեջ մտածեցի, ավելի քիչը դու կարաս ընծաբերես տիրոջը ու հրաշքը տեսնես, քան այդքան ծախսես, դու էլ մաշվես ու արդյունք չկա, ես հոգնել եմ, այդ երևույթից հոգնել եմ, ես մի աղոտ բարձացրեցի, իսկապես բարձացրեցի տիրոջած Տեր Աստված, ես հոգնել եմ ես երևույթից, խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ, այդ քանի դեռ մենք հաշտված ենք երևույթից, բան չի փոխվում կյանքում, երբ որ ես իսկապես եկավ մի տեղ, որ ըստ վերջ, ես ուզում եմ իմ կյանքում ես բարձրացնել, այո, ես չեմ պատկերացնում, որ մնամ ես բանի մեջ անդադար, ինչքան կարելի է ձեռքդ վիրակապով ինքը անդադար թռչելու, այո, արտադրություն, անդադար կապած կապած, ինձ անգամ եկեղեցում շատեր ասում, ինչ պատահ, ինչ պատահ, ես չգիտեմ ինչ բացատրեմ, ու փակ տիրոջ, երբ որ ես ուխտ արեցի, որ պետ ես ընծակը բերեմ քոտում, դու քո հրաշքի մարի վրացույց դուր, հետաքրքիրն է, որ կապված ամենքը մերսից, այո, անցան տալու հենց այդ շաբաթ, որ ես տվեցի, հենց այդ շաբաթ ես չգիտեմ ինչ կատարվեց, կարծես կարեցին ես վերքը, կարծես, չգիտեմ, սոսնձեցին, փակվեցին, այո, հենց ինքը ինչ-որ կարի տեղ լինի, այ հիմա, ոչ մի բժիշկ, ոչ մի ամիսներ անցել է, դե թող փակվեր ինքն իրը, իսկապես ասել մի գեր բնական գործ էր, որ տեսա ևս մեկ անգամ բարելուստ է, ամեն, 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 մեծ է մեր Աստված, ամեն, ամեն, հարկ տիրոջը, ուրախ Աստծուն, շնորհակալ ենք Աստծուն, Արմինե ջան քո համար, եւ հարկ Աստծուն, որ Աստված տվեց այն զորավոր հավատքը քեզ, որ չհաշտվեցիր քո հիվանդության հետ, հարկ տիրոջը, պետք է ամեն ժամանակ հավատալ եւ վստահել Աստծուն, սիրելի մեզ դիտող բարեկամներ, երբեք մի հաշտվեք ձեր հիվանդությունների հետ, Արմինեն վկայեց, որ ինչ-որ պահ արդեն հոգնել էր այդ հիվանդությունից, և այո, հուսահատությունը և տկարությունը գալիս է, և պայքարում ես, այո, հիվանդության, բայց երբեք մի հուսահատվեք, երբեք մի վհատվեք, դիմեք Տեր Հիսուսին, աղոթքով եկեք նրա առաջ, նա ամենակարող է, նա լսում է ձեր աղոթքները, և ամեն ժամանակ մեր կողքին է, ձեր կողքին է, սիրելի մեզ դիտող բարեկամ, դիմեք նրան, և նա անպատասխան երբեք չի թողնի։ Ամեն, ամեն։ Շնորհակալ ենք Տիրոջից, այո, շնորհակալ ենք Տիրոջից, և խնդրում ենք, որ մնաք Աստծո հետ, մեր սիրելի Արմինեին շնորհակալություն ենք հայտնում, որ այսօր ընկալվեց մեզ, պատմեց իր բժշկությունների մասին, թող այս վկայությունը լինի շատերի հավատքի բարձրացման առիթ, որ դուք էլ լսեք ձեր հավատքը բարձրանա և բժշկվեք։ Շնորհակալություն, Աստված ձեզ հետ։ Ինչ նոր հանդիպում ձերներ։